Արդեն 10 օր է Հայաստանում անդիմությունը դուրս է եկել փողոցային պայքարի։ Եկեք հասկանանք, թե ինչպես են վերաբերում մեր քաղաքացիները ցույցերին։ Բարև ձեզ։ Ազար բարին ձեզ։ Անդիմությունն արդեն 10 օր է պայքարում է վարչապետի հրաժարականի համար։ Ինչ եք կարծում, անդիմությունն արդյոք կհաջողվի վերջնականապես հասնել վարչապետի հրաժարականին։ Անխուսափելի ասա։ Չեմ կարող ասել, ցանկալիա, բայց չեմ կարող ասել։ Ես կարող եմ ասել, վստահ, անխուսափելի։ Այսքան բանից հետո վարչապետը չի կարող շարունակել Հայաստանը ղեկավարել, որտեղ նա կորցրել է ամեն ինչ, իսկ ազգային ժողովը ընդհանրապես գոյություն չունի։ Դա մի խումբ բանդիտներ են նստած, իրենց անձնական շահերով են զբաղված, Ալեն Սիմոնյանի ղեկավարությամբ, երբ որ իր մայրը այսօրվա իրավիճակով համարվում է հանցագործ, որ թքում է հայ ժողովրդի վրա։ Այդքանը կարող եմ ասել։ Շնորհակալություն։ Շուտով վարչապետը հրաժեշտ կտա և նա աշխատում է, որ չդատվի նրա ամբողջ նպատակը, նա է խուսափի դատավարությունից, որտեղ նա հայ ժողովրդի նկատմամբ կատարել է հանցագործություն և 5000 երիտասարդներ հողին հանձնեց իր նեղքով։ Մարդը մի մարդը սպանում է, դատվում է ցմա, իսկ նա 5000 մարդու սպանությամբ է մեղադրվում։ Նորմալ։ Ինչ է կարծում, անդիմությունը կհաջողվի վերջնականապես հասնել վարչապետի հրաժարականին։ Չէ, ինձ թվում է չէ։ Ну, наверное, если люди собрались, они чего-то хотят, что-то у них наболело. Я думаю, что в настоящее время это просто лишнее, излишнее, не своевременно. Картик чунем, он торопишь. Չգիտեմ, ինձ թվում է մեզ մեր հրաշքը կօգնի։ Ոչ անցյալնա մի բան, ոչ ներկան։ Դրական։ Իսկ ինչ սպասելիքներ կան։ Սպասելիքներ կա, որ իրենց խոստումները կատարեն, միայն դա, եւ աշխարհում լինի, մեր երկրում լինի խաղաղություն։ Կարևորը դա է, կարևորում ամենաառաջինը։ Ներյակեք իրենց ծրագրերից, ինչ է կարծում։ Ճիշտ ասած, այդքան էլ չէ, որովհետեւ ծրագրերը ծրագրերով, բարերը բարերով, իրանք պետք է գործով դա ապացուցեն։ Իսկ դուք ցանկանում եք վարչապետի հրաժարականը։ Չեմ կարող այդ հարցին պատասխանել, որովհետև չեմ կարողանում կողնորոշվել։ Շնորհակալ։ Դե, ընդմիջության համար, որ մարդիկ աշխատանք չունեն, առանց աշխատանք են, ես Երևանի ցաղ ապրանքները թանկացած, ոնց կարելի լինի։ Պաշինյանը նստեց, ուղղակի մի քիչ օգուտար վնաս տվեց, ոնց կարելի։ Այն ասաց, ահա բանը լցվելա, միտինգ են անում, բայց ի՞նչ պետք անի դրա վերջը։ Սաղ փակում են ճանապարհները, բայց արդյոք էդի ճիշտ է, ամեն ինչը թանգացրեց։ Արդյոք ոչ մի բան, 28000 ես 600 փող եմ ստանում, չեմ կամ ապրեմ։ 28600-ով դու կարեք ապրեք։ Չնչին գումար է, գոնե 10-20000-ով որ ավելացնեմ, ես էլի չխոսքի չէի նեղմի, բայց 2100 դրամով ավելացա էդի ձև է արդում։ Փաշինյանին ի՞նչ, ես ոչ Փաշինյանին ընտնում եմ, ոչ ինձ պետք է։ Ես ընտրեցի այն նրա համար, որ ասի լավ կնի, բայց ավելի վատացավ։ Ես այդքան բան կարամ ասեմ, որտեղ այս երկրի վիճակը շատ ահավոր բատանում է, շատ։ Բացասական, մի խոսքը։ Անդիմության գործողությունները գնահատում եք բազմիսկ։ Այո։ Առասերակ ինչպես կգնահատեք Հայաստանի ներքաղաքական իրավիճակը։ Խառը, անկայուն։ Ցանկանում եք, որ վարչապետը հրաժարական։ Ոչ։ Ես պայն ոչ։ Իսկ ինչ սպասելիքներ ունեք իշխանություն։ Ոչ մի։ Պարզապես ոչ մի։ Իսկ ժամանակը ցույց կտա ու ինքը դուրս կգա։ Մեր պահանջով, թե կամավոր, ինքը դուրս է գալու։ Բայց անդիմության այս շարժմանը դեմ եմ։ Իզուրեն պայքարում։ Իսկ ինչ սպասելիքներ ունեք։ Ոչ մի սպասելիքներ չունենք, մարդիկ առանց տուն, սոված ցարավ պատերի տակ ընկած են, ինչ սպասել։ Ոչ մի, չեզոք։ Իրոք ոչ կողմ եմ, ոչ դեմ եմ։ Ինչով է պայմանավորված չեզոք դիրքը։ Որտեվ անհասկանալի վիճակա, ով ա գալու, չգիտեմ, այդքան է երևի։ Անդիմությունն արդեն 10 օր է պայքարում է վարչապետի հրաժարականի համար։ Դուք ինչ եք կարծում, անդիմությունն արդյոք կհաջողվի հասնել վարչապետի հրաժարականին։ Իհարկե ոչ, խուլիգանությամբ ոչ մի բանի չեն ասում։ Դո մարդն մի շուտ բանի ասում։ Դուք չունեք ոչ մի կարծիք։ Ինձ հետաքրքիր է մեր Հայաստանի բնակիչների կարծիքը։ Մեզ թվում է, որ իզուր է, որտեղ ժողովուրդը վաղուց իր ընտրությունը արել է ու գիտի։
Իսկ ես ցավում եմ։ Եթե նախտիներ չլինեին ու նրանց աշխատանքը տեսած, զգացած չլինեին ժողովրդի իր կաշվի վրա, մի գուցե, բայց ինձ թվում է ամեն ինչ ասված է արդեն ժողովրդի կողմից։ Այսինքն դուք վստահ եք, որ իշխանապողություն չի լինի։ Չի։ Ես էլ եմ կարծում, որ չի լինելու իշխանապողություն։ Մենակ տխրում եմ ջահելների ձեզ նման համար, որ ապակող որոշում են մեր երիտասարդներին, կարող են փող վերցնել եւ համասանի դուր փակել։ Այդ մեր ազգին բնորոշ չի։ Ու դրա համար, որտեւ շատ խելացի են մեր երիտասարդությունը։ Խելացի են, բայց դեռ հասուն չեն այն մակարդակի քաղաքական, որ հասկանան տարբեր են երևի ճիշտ ու սխալը ու ոչ մեծամասնությունը, բայց էլի գնացողները։ Ամեն դեպքում կուզենայինք, որ ամեն ինչ լավ լիներ մեր ժողովրդի, նորից եմ կրկնում, երիտասարդության հատկապես։ Այո, հատկապես։ Եվ բոլորիս համար լավ մտածենք, որ լավ լինի։ Կարևորը, որ ձեր ապագան լավ լինի։ Շատ ճիշտ է անում։ Իսկ ընդդիմության հետ կապած ինչ սպասելիքներ ունեք։ Առայժմ չեմ կարող ասել ինչ սպասելիքներ ունեմ, բայց կներեք, չեմ ուզում շատ կոպիտ արտահայտեմ, բայց այս խայտառակությունը ինչ որ եկավ մեր ազգի գլխին, իհարկե սրա հետ համաձայն չեմ։ Սա ուղղակի դավաճանություն է, ու մենք մեր իմ ամբողջ ընտանիքը, իմ ամբողջ շրջապատը ոչ մեկ չեն համակերպում այս իրավիճակի հետ։ Ընդդիմությունն արդեն 10 օր է փողոցում պայքարում է վարչապետը։ Բոմժերի պետք է գյուլ եմ ես, ասել եմ, բոմժ են դրանք։ Ընդդիմության մասին է խոսքը։ Ընդդիմության չէ, ես որ դուրս են գալիս Վանեցյան այն գրող ու ցավա։ Այդ դրանց։ Ես ըլնեմ կետամ պիստոլետը կպահեմ, կխփեմ դրանց գլխին։ Սոր, կշտացել ենք ընդդիմությունը։